Բակերը վերադարձում են իրենց իսկական տերերին, մեկնարկել են մայրաքաղաքի բակային տարածքների բարեկարգման նախապատրաստական աշխատանքները։ Մայրաքաղաքը ճանապարհային նոր զարկերակ կունենա, ընթացքի մեջ են Լենինգրադյան Իսակով ճանապարհային հանգույցի շինարարական աշխատանքները։ Փոքր և միջին բիզնեսի զարգացումն առաջնահերթություն, քաղաքապետարանը ներդրումային ծրագրեր է առաջարկում նաև այս բիզնեսին։ Ոչ միայն կանաչ, այլև ծաղկող Երևան, մայրաքաղաքի բնակչության ու հյուրերին նոր հաճելի անակնկալներ են սպասվում։ Բարեկարգման ծրագրերը չեն շրջանցի մայրաքաղաքի բազմաբնակարանները, 2013-ին 1000 շքամուտք, 68500 մետր հարթ և 48500 մետր թեք տանիքի վերանորոգում։ Բաց դիտահորը վտանգավոր է նաև այդ դիտահորի կափարիչը գողացողի համար, մի գողացիր։ Գրքի մայրաքաղաքում գիրք են նվիրում, նաև այսպես արժևորվեց ամենայն հայոց բանաստեղծի ծննդյան օրը մայրաքաղաքում։ Այս ամենի մասին մայրաքաղաք ծրագրի այսօրվա թողարկմանը։